Սիրելի հայրենակիցներ, աշխարհաքաղաքական, ներքաղաքական այս բարդ իրավիճակում ոչ մի նպատակ չունեմ հուզական ելույթ ունենալ, ավելի բորբոքելով կրքերը, փորձելով շահել հանրության այս կամ այն մասի համակրանքը։ Ցանկանում եմ զերծ մնալ պառակտող բառապաշարից և կենտրոնանալ հանրային առողջության, պետության ինստիտուցիոնալ պատասխանատվության և հանրային վստահության վերականգնման հարցերի վրա։ Խոսելու եմ նախ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ապա նոր որպես պատգամավոր, խոսելու եմ որպես մարդ, որը դեռ ու միշտ հավատալու է, որ մեր սուրբ երկիրը պիտի կարողանա իր հարցերը լուծել բանականության ու պատասխանատվության սահմաններում և, որ ամենակարևորն է, առանց արտաքին միջամտության։ Անկասկած, չեմ կարող չանդրադառնալ եկեղեցի-պետություն հարաբերությունների ներկայիս վիճակին։ Գիտակցում եմ, որ հնարավոր է լսեմ անեծքներ և հայհոյանքներ, բայց ինչպես մի քանի հազար տարի առաջ ասել է մի իմաստուն մարդ, ինձ համար կարևորը ճշմարտությունն է։ Հայ առաքելական եկեղեցին ոչ միայն կրոնական կառույց է, այն ազգային ինքնության, պատմական հիշողության, լեզվի ու մշակույթի պահպանման հիմնասյուներից մեկն է։ Դարերի ընդմիջումից հետո ունենք պետություն, և մի օր պետք է վերսկսվեր 1045 թվականին ընդհատված պետություն-եկեղեցի կամ պետության ղեկավար կաթողիկոս վեճը կամ բանավեճը։ Հիմա չեմ ուզում ասել, թե ինչու այս վեճը չսկսվեց 92 թվականին կամ 2002-ին։ Գրեթե 1000 տարի առաջ ընդհատված, արհեստականորեն ընդհատված բանավեճը վերսկսվել է ու նույն դերակատարներով՝ երկրի ղեկավար, կաթողիկոս և օտարամետ գործարար մեծահարուստ։ Ամեն ինչ գրեթե նույնն է, բայց մի կարևոր հանգամանք փոխվել է։ Երկրի ղեկավարը 18 տարեկան չէ, նրանից առաջ եղած ղեկավարներից և ոչ ոք պետությունը այլ պետության չի կտակել և ամենակարևորը, մենք գիտենք, ինչ եղավ Հայաստանում 1045 թվականից հետո։ Ով չգիտի, խնդրում եմ ուշադիր ընթերցել կամ վերընթերցել պատմությունը, հատկապես այն հատվածը, որը վերաբերվում է 1400-ից 1700-ականների, 1800-ականների վերջն ընկած հատվածը։ Ունենալով այս փորձառությունը, մենք որպես ազգ և պետություն, իհարկե, չենք կարող թույլ տալ, որ տեղի ունենա այն, ինչ եղավ 1045-ին և կամ 1023-ից 1045 թվականներին։ Հիմա բանավեճը այլ հանգուցալուծում է ստանալու, եթե իհարկե բանավիճող կողմերը հիշեն իրենց բարձր դիրքերի մասին, զերծ մնան վիրավորանքներից և հայհոյախոսությունից։ Սա վերաբերում է բանավիճող բոլոր կողմերին։ Արդեն իսկ ակնհայտ է, որ փորձ է արվում այս բանավեճը ներկայացնել որպես հարձակում հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հայաստանում վաղուց ընդունված է խեղաթյուրել իրականությունը և այդ կեղծ, գոյություն չունեցող իրականության մասին դատողություններ անել կամ վերլուծություններ անել և ներկայացնել մեղադրանքներ։ Զարմանք ապրեցի, երբ գիտելիքներով լեցուն Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստան պետությունը համեմատեց Ռուսական կայսրության հետ, Նիկոլ Փաշինյանին ռուսաց ցարի հետ և որ առավել մտահոգիչ է, նա ևս ձևացրեց, թե պետությունը արշավ է սկսել մեր հայ առաքելական եկեղեցու դեմ։ Այո, զարմացա, բայց հիշելով ընդամենը 10 տարի առաջվա վաղեմության դեպքերը, իրադարձությունները, միանգամից զարմանքս անցավ և ավելացավ մտահոգությունս և տխրությունս։ Ամեն դեպքում հիմա ոչ զարմանալու, ոչ զայրանալու, ոչ էլ մտահոգվելու ժամանակ չունենք։ Հիմա խելքներս գլուխներս հավաքելու ժամանակն է։ Հիմա ժամանակն է, որ պետությունը և նրա ղեկավարը այնքան խոհեմ լինի, որ հիմք չտա կեղծ իրականություն ստեղծողներին անգամ մեկ հայի համոզել, որ սա արշավ է եկեղեցու դեմ։ Իր հերթին եկեղեցական գործիչներն էլ այնքան խոհեմություն եւ համարձակություն պետք է ունենան, որ ընդունեն առկա լուրջ խնդիրը եւ գնան լուծումներ փնտրելու, եւ այս ամենը պետք է արվի առանց պետությանը եւ եկեղեցուն վնասելու։ Մենք հերթական անգամ կձախողվենք, միասին աղետի կենթարկվենք, եթե կանգ չառնենք, եթե չթարգենք այսպես ապրելը, եթե չդադարենք կեղծ իրականություններ ստեղծել։ Երբ ինչ-որ մեկը պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, դա բոլորովին չի նշանակում, թե նա պայքարում է Հայաստան պետության դեմ։ Եթե ինչ-որ մեկը ասում է, որ ուզում է մեր եկեղեցու կաթողիկոսը խախտած չլինի բարեվարքության եւ կուսակրոնության ուխտը, ապա դա չի նշանակում պայքար եկեղեցու դեմ։ Եվ ես մեր խորհրդարանական ընդդիմությանը խնդրում եմ չկրկնել ուղիղ մեկ տարի առաջվա սխալները, երբ տարբեր գործիչներ, չգիտես որտեղից հայտնված պնդումը, թե Տավուշի մարզի 4 գյուղ են հանձնում Ադրբեջանին, վերցրին ու անդադար կրկնեցին, իսկ երբ հետո պարզվեց, որ նման բան չկա, սկսեցին արդարանալ կամ, որ ավելի վատ է, պնդել՝ չէ ու չէ, տվել են։ Հիմա ձեզ շատ եմ խնդրում, անդադար մի կրկնեք, թե եկեղեցու կամ կաթողիկոսի դեմ արշավը Նիկոլը սկսել է կատարելով այս կամ այն երկրի առաջնորդների հրահանգը։ Մի արեք նման բան, մի արեք երկու պատճառով։ Կանցնի շատ կարճ ժամանակ, երբ հանրությունը կհամոզվի, որ հայ առաքելական եկեղեցու դեմ որևէ պայքար չկա եւ չէր էլ կարող լինել։ Այս եւ այն երկրում մտքներով էլ չի անցնում, որ նման պահանջով կամ խնդրանքով դիմեն Հայաստանի ղեկավարներին, բայց երբ խորհրդարանում նման պնդումներ են հնչում, չի կարող նրանց մոտ նման գայթակղություն չառաջանալ, չի կարող, քանի որ ասում եւ ասելու են, եթե այս ազգի պատգամավորները նման բան են մտքներով անցնում, ապա ինչու մենք դրանով չզբաղվենք։ Ինձ համար մտահոգությունը ոչ թե այս վեճն է, այլ այն, որ ոմանք իրենց նեղ քաղաքական հաշվարկներից ելնելով փորձում են պետություն եկեղեցի շարքային հավատացյալ եկեղեցի բանավեճից բռնելով հետապնդել բոլորովին այլ նպատակներ։ Ավելի պարզ ասած, ոմանք ձեռքերը շփելով ասում են. հրաշալի վիճակ, եկեք այս բանավեճի մեջ մտնելով տապալենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ոմանք էլ ասում են. ինչ հրաշալի վիճակ, եկեք ոչնչացնենք, վերջնականապես հեղինակազրկենք հայ առաքելական եկեղեցին։ Միանգամից ասեմ, որ այս երկու խմբակներն էլ դաժան պարտություն են կրելու։ Հայ առաքելական եկեղեցուն անհնար է հաղթել։ Դրանում համոզվել են շատ ու շատ տերություններ, եւ հայ առաքելական եկեղեցին օգտագործելով էլ Հայաստանում հեղաշրջում չեք կարող անել, քանի որ հենց եկեղեցին թույլ չի տա։ Եկեղեցի մեկ կամ երկու եկեղեցական պաշտոնյաները չեն։ Եկեղեցին մենք բոլորս ենք, մեր Տեր Հիսուսի առաջնորդությամբ եւ մեր նվիրական հոգեվորականների ծառայությամբ։ Իսկ որ խնդիր կա, որը պետք է լուծել եկեղեցում, ակնհայտ է, եւ այդ խնդիրը կա 1999 թվականի հոկտեմբերի 27-ից։ Կրկին անգամ հորդորում եմ բանավիճելից հեռու մնալ հայհոյախառը եւ վիրավորական արտահայտություններից։ Իսկ հիմա վերադառնալով սահմանազատման եւ սահմանագծմանը, որի վերաբերյալ թեթև ակնարկ արեցի, համոզված եմ, որ 24 թվականի Հայաստանի ամենամեծ ձեռքբերումը սահմանազատումն է եւ սահմանագծում իրականացնելը։ Այո, այն եղավ սխալներով, երկուստեք սխալներով, բացթողումներով, բայց կարևորն այն է, որ այսօր սահմանազատված հատվածներում իրական խաղաղություն է եւ մարդիկ տուն են կառուցում, շատ տներ են կառուցում, վիճում են միմյանց հետ, պետության հետ, թե ով պետք է առաջնային կարգով օգտվի այն ծրագրից, որը սահմանում ապրող մարդուն օգնում է տուն ունենալի։ Ես կոչ եմ անում կառավարությանը այս ծրագիրը կիսատ չթողնել եւ օգնել հատկապես այս բնակավայրերում ապրող զինվորականներին, բազմազավակ ընտանիքներին եւս օգտվել այս ծրագրից։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ հետ շփումներում հաճախ եմ լսում նույն հարցադրումը. իսկ ե՞րբ է լավ լինելու։ Լավ է լինելու, եթե մենք ապրելով, աշխատելով, հանգստի մեկնելով հիշենք մեր այն հերոսներին, որոնք իրենց կյանքը, իրենց երկրային կյանքը նվիրեցին հանուն մեր պետության կայացմանը, ամրապնդմանը, հանուն մեզ բոլորիս։ Հենց հիշեք, երբեք ձեր մտքով չի անցնի ձեր երեխային ազատել բանակից կամ հիվանդություններ ձեռք բերել կամ քաղաքացիությունից հրաժարվել։ Հենց հիշեք, միանգամից այս սուրբ հողում չեք ապրի այնպես, ինչպես ապրում եք Լոսում, Մոսկվայում, Յակուտսկում եւ Փարիզում, այլ կհասկանաք, որ սա պարգև է ապրել Հայաստանում։ Կհասկանաք, որ Աստված հենց այնպես չի աշխարհը երկու անգամ այստեղից արարել։ Երբ որ հասկանաք, կհասկանաք, որ շատ հնարավոր է, որ մոտ ապագայում մեր երկիրը լինի ավելի լավը, քան Ավստրիան եւ Շվեյցարիան։ Եկեք հավատանք ու երազենք, որ մեր երկիրը կարող է դառնալ աշխարհի ամենաուժեղ ու բարեկեցիկ երկրներից մեկը։ Եվ երբ հավատանք, արդեն թույլ չենք տա, որ պետության ղեկավար պաշտոններում կամ ընդդիմադիր գործիչների շարքերում լինեն մարդիկ, որոնց համար կարևորը ոչ թե պետության, այլ նեղ անձնական շահն է։ Կեցցե անկախ Հայաստանը, կեցցե հայ առաքելական եկեղեցին։